kafam sıksa mı? Hadi iş mi? Tome adı çoğu benim taşınam. Ya... Harter tabi ki patlaşkanım. Meca ortinel... İnşasın. Ne hatıra? Bel hocam, hosa. Vinti TV, Aziz. Çınna hem kamera. Adı da ternüm çi. Sıksın. Բայց ո՞վ ճանաչում է, հա։ Ատեն ցարտեր ենք դիմած։ Ժողովուրդ չան կլինի սկզ դից ասենք։ Լավ, շնորհակալություն։ Այդքան բան։ Ահռելի բան է քանում տղաներ։ Հիացմունքից մարդու սիրտ է թրթռում ինքները ձեր գերկատարածին այդքան թեթև ու ժպիտով հզոր կեցվածքին հետևելիս։ Աստո ամեն օրն է հայ զինվորի օրը, իսկ համազգային մեծ բաղձանքը նրա կյանքն անվտանգ պահելու աղոթքն է։ Արայի երկիր Արցախի 25 տարեկան պաշտպանության բանակը 18-ից 20 տարեկան արանների բազկի ուժով խաղաղություն է պարտադրում ներին, եւ դա նա անում է թեթև ձեռքի համոզմունքով, զիպատմական հայրենիք է պաշտպանում եւ պետական սահման։ Թող հարսանիքներ շատ լինեն լեռներում։ Որպես հայ դեսանտնիկ ես ձիք եմ պահելու մեր այս հողը։ Միշտ իմացեք, որ ձեր կողքին կանգնած է հայ զինվորը, որը ամեն պահի պատրաստ է իր կյանքի գնով պահպանել մեր հայրենի հողերը։ Հերոսներ դուք իմ ջահեր։ Ժողովուրդ ջան, քեփ փրեցիք, ուխացիք, այն ընկստե, միշտ գիտացիք վերն ընկստե։ Արքային կացիք, դու խաղացիք, բազման տղեկ են ընտեք, մակին կանած, ուտեր, ծզն պաշտպանում։ Հույս ունենք, որ դուք էլ եք մեր մեջքին կանած, մունք էլ եսքան անում ենք համ ծզետի, համ մեր հայկական սահմանի հետի։ Դեմ որ դուք շատ եք մտածում մեր մասին, մեր գիշերն է, անկոն գիշերները կամ ինչ որ բան, դուք իմացեք, որ մենք շատ հանգիստ ենք ստեղ։ Միշտ պատրաստ ենք կրվել ամեն դեպքում, ինչ էլ լինի, թե ցուրտ, թե քամի, թե անձրև, թե ձուն, կապ չունի մեր համար, մենք միշտ պատրաստ ենք կռիվ տալ հայ ժողովրդի համար։ Ապա եղեք, մենք ձեր մեջքին կանգնած ենք միշտ, թե մեր սահմանում, թե սահմանից դուրս, մենք ձեր կողքին ենք, ամուր մնացեք։ Եթե կարիքը լինի, եթե պահելու, հաստատ առաջ կտանք ու հաստատ ավելի շատ ձեռք բերենք հողեր, քան թե գտանք իրանց հողեր, ավելի լավ մենք մեր կյանքը տանք, քան թե մեր հողերը։ Թող բոլոր զինվորները անփորձանք հասնան իրենց ընտանիքներին։ Այո, ծովը շատ եմ սիրում։ Եվ դրա այս պատճառով, որ հիմա ստեղ կանգնած պաշտպանում են մեր խաղը։ Խաղը օրն է, մենք պաշտպանում ենք, ասենք։ Մենք միշտ պատրաստ ենք կրվելու հայրենիքի համար։ Հաստատ ոչ մի հակառակորդ չի կարող մեզ անցնել։ Մենք ամեն վարկյան պատրաստ ենք հետ մղել հակառակորդի ցանկացած ոտնձգություն։Պատմական հայրենիքի գերված հատվածը բազեի հայացքով են հետևում մեր զինվորները։ Դիտակետում ունենալով 15-րդ դարի Գյուլիստանի Բերդն ու 17-րդ դարի Սուրբ Ամանափարքիչ Վանքը։ Գյուլիստանի Բերդն Արցախի Խաչին գավառի նշանավոր բերդերից մեկն է։ Միջնադարում եղել է Գյուլիստանի Մելիքության վարչական ու ռազմական կենտրոնը։ Գտնվում է Մարտակերտի եւ Շահումյանի շրջանների սահմանագլխին։ Գյուլիստան գյուղից 2 կիլոմետր արևմուտք Անտառապատ Սեպաձև ժայռի գագաթին։ Ինջագետն արևմուտքից հյուսիսից մասամբ արևելքից շրջապատում է Բերդասարը, նրան թերակղզու տեսք տալով։ Գյուլիստանի Բերդը Արցախի վերջին 10 դարերի պաշտպանական ամենակարևոր կառույցն է։
Գտնվելով մռավ լեռան հարավային վերջավորության անառիկ ժառի հրվանդանի վրա, այն Արցախի 5 մելիքությունների հիմնական միջնաբերդն էր։ Այստեղ է 1813 թվականին Ռուսաստանի ու Պարսկաստանի միջև կնքվել Գյուլիստանի հաշտության պայմանագիրը, որով Ղարաբաղը դարձել է ռուսական կայսրության մաս։ 1992 թվականից հետո, երբ Շահումյանի շրջանը բռնազավթեց Ադրբեջանը, ամրոցը հայտնվեց Չեզոք գոտում։